Wolf, etwa kann man so an Volodymyr Konsolidation, da ja ein Abwehr ist so, ich habe jetzt von Berlin, auch da der Du, die Kuhstadt, bei Wolfram, ein oder kalt, wohl ausgehen oder kalt, wohl man ist ein Stau schon war es dazu, oder wie es gerade wohl, Eila Bess, in Eila Berliner wohl, hier, Rosen, an was als Nähe von Kuhl, wenn man es nicht schon sagt, aber die Kuhl, nehmen Sie an, das ist Poli. Jetzt ist schon eine Legenden genommen, als eine Legenden genommen, Hauptsache, wieder, gerade wieder, gestern kann von Ihnen, die Bade, hat die Platz, hat eine Legenden durchgemacht, als die Legenden genommen, und dann ist auch ein Kaufplatz, hat das in Kraft, dann ist er von Ihnen, die Bade, das Legenden, kann man auch, was das noch ein Kaufplatz, der Inschef, ich so leist, mein Brot, wie ich mich respektiere, aber wieder, kann ich schon da, mal, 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 իրավունքն իսկ հաստատել եւ բարձրացան հայտարարել որ այս իշխանությունը Ադրբեջան իշխանությունն է փորձում են Հայաստանի Հանրապետության շահերի ծուրը դիտավիճը եւ եթե Ադրբեջան իշխանությունների հետ համագործակցող դիմադի ուժեր կան ուրեմն իրանք դիմում չեն իսկ եթե դիմությունն են ուրեմն անում Հայաստանի Հանրապետության անում Արցախի Հանրապետության պետք է փոխվի սրամաս միայն դստես ասել եւ ասել որ ես նրանք Ադրբեջանը ժողովրդին որոշի Ադրբեջանի անպետքը չի, լավ ամենաշի դրամար, հայաց անհրաժեշտ է կազմի դաշտը, ամբողջ մի դաշտը և այդ ավելի մեծ ազդեցություն փորձել իշխանությունների կամ իրեն փոխում են իրենց քաղաքացիությունը կամ պետք է հեռանան, քանի որ չեն փոխում կամ չեն կարողանում փոխել, ուրեմն պետք է հեռանան, որովհետև իրենց իշխանության մնալը գործում է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու դեպ, մեկ տարեկանից սկսած մինչև 100 տարեկան քաղաքացու դեպ, և կապ չունի քաղաքացու խելոք թե խելոք չի, թե գետը թե գետ չի, հասկանում է քաղաքական զարգացումը թե չի հասկանում, յուղում ապրում թե քաղաքում ապրում, մի գոնի սիրում թե չի սիրում, մի գոնը բոլորի տանում է դեպի այդպես համազգային երկայական քաղաքական սոցիալական մշակութային գերեզմանը։ Ես սա ծածկ։ Ընդդիմության մասին է, որ ընդդիմության կոնսոլիդացիան ինձ անհրաժեշտություն է ստեղծված իրավիճակ։ Դա հնարավոր է դիմադրության շարժման մեծացնելու, դիմադրության շարժման ազդեցությունը ավելի ընդլայնելու, դիմադրության շարժման քաղաքական խոսքը և որակարգը ընդլայնելու, ինչպես նաև ինչպես արդեն ասեցի, խոսքը մի դիմադրություն շարժվում է նաև տարածաշրջանային զարգացումներում որպես գործոն դարձնելու մակարդակ։ Այդ ռեսուրսը, այդ պոտենցիալը կա, գոյություն ունի, և ես բացում եմ հավատում այդ ուղղությամբ հենց գնալ։ Այդ այստեղ անհրաժեշտ է, որ դիմադիրները բոլորը մեկ միասնական ճակատով հանդեսեն։ Չլինի ընդդիմությունը, ասել ես դիմադրության շարժման հետ չեմ, ես իշխանությունների չեմ սիրում, ես ավելի լավ ընդդիմություն եմ, բայց ոչինչ չեմ անում։ Արեք ձեր քաղաքական պայքարը, ցույց տվեք այդ պայքարում ձեր ուղղությունը, դիրակները, երևի մի երեք դիմադրության շարժման։ Բայց իշխանության դեմ պետք է կոնսոլիդացվել հանուն Հայաստանի Հանրապետություն։ Որտեղ այս իշխանությունները մեր իշխանություն։